դաժանանում։ Կարող մարդկանց անկեղծ դիրքորոշումն է։ Կզարմանայի, որ իրենց, բա մինչև էս ուր էր իրենց անկեղծ դիրքորոշումը։ Թե նոր են դարձի եկել։ Հա։ Բացառում եք։ Ես իրենց շատ ավելի կհարգեմ, եթե իրենք, ասենց, սկզբունքորեն թեկուզ այդ Որ Կճոյանը ձեր դեմ դուրս գա, ինչ կասեք իրեն։ Եթե դեռևս կարգալուծության հրամանը չի եղել, Աստված օգնական կասեմ։ Ինքը դրա կարիքը այս պահին ավելի շատ ունի, քան նույնիսկ այն մնացածը։ Դուք կարծում եք, որ Կճոյանին պետք է կարգալույծ անեն։ Եթե ինքը առանց վեհափառի գիտությամբ է հանդիպել եւ եկեղեցու ընդհանուր դիրքորոշմանը դեմ կարծիք ունի, իհարկե կարծում եմ։ Տեր հայր, առնվազն 2 ամիս առաջ նույն Եվ ոչ միայն Կճոյանին, ցանկացած մեկին, էլի, ասենք բոլորին, ցանկացած մեկին, եթե եկեղեցու պաշտոնական դիրքորոշումից այլ դիրքորոշում ունի, եկեղեցում ինքը չի կարող լինել։